Բանվորից մանկավարժ Հայաստանի հաճախ փոփոխվող աշխատաշուկայում պահանջված են տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետներն ու սպասարկման ոլորտի աշխատողները։ 33 գործատու 190 աշխատող է փնտրում, թիվն արձանագրել են կարիերայի և ձեռներեցության տոնավաճառում։ Նորավարտ իրավաբանն էլ իր աշխատանքային աթոռն է փնտրում։ Ցանկացած եղանակով փորձում եմ աշխատանք գտնել, քանի որ ուսանող եմ նոր եմ ավարտել։ Կարող են գալ բոլորը, եթե անգամ մոտիվացված չեն ու չեն կարողանում աշխատանք գտնել։ Մենք զուգահեռ տոնավաճառին ունենք նաև դասընթացներ, սեմինարներ։ Մասնագիտություն փոխելու ու վերապատրաստվելու համար էլ առաջարկ կա։ Աշխատել ցանկացողը Հայաստանում աշխատանք կգտնի, ասում է Ամերիկայի դեսպանը։ Yes, there are jobs in Armenia. Այո, աշխատատեղեր Հայաստանում կան, կարող եմ հաստատել։ Այս միջոցառումով փորձում ենք նաև օգնել նրանց, ովքեր ցանկանում են իրենց բիզնեսը ստեղծել։ Երկրում ընթացող բարեփոխումներն ըստ դեսպանի ձեռներեցության ու նորարարության հնարավորություններ են ստեղծում, ինչը կկրճատի արտագաղթը։ Վահե Կոստանդյան, Հովհաննես Քյոսեյան, օրակարգ։